տարիներ շարունակ մենք այդ խնդրին բախվում ենք թե լրագրողական հետաքննությունների, թե ձեր կոմիտեական ասված ստուգումների արդյունքում։ Ինչպես անենք, որ շուկա ներմուծվի ոչ վնասակար հակատնամթերք, այսինքն այդ խախտումներ չարձանագրվեն, այսինքն այդ վերահսկողությունը ինչպես իրա, այստեղ տեսչական մարմնի բացվեն, թե օրենսդրական մարմինն է, թե… Այ, որ ասեք ոչ վնասակար կատնամթերք ասելով ինչ ենք հասկանում, ես… Շուկայում հայտնվում են ժամկետն անց, օրինակ բանդիվանի մասով օրինակ բերեմ, հա, ասենք կարող են սպառողները մտածում են, որ իրենք օրինակ բորբոսնած սպան իրենք երել, այդ խնդիրը ինչպես լուծեն։ Նայեք, համապատասխանության գնահատման ընթացակարգեր գոյություն ունի և կա օրենսդրություն և օրենսդրական պահանջներ։ Ի սկզբանե մի բան պետք է բոլորս հասկանանք, որ արտադրողն է իր արտադրանքի համար երաշխավորը և պատասխանատուն։ Մենք իրականացնում ենք վերահսկողություն արտադրական պրոցեսների նկատմամբ, ինչպես նաև սննդի ամբողջ շղթայում, հումքից միջև պատրաստի արտադրանք։ Իսկ սպառողի մոտ տեղած կասկածները, եթե կան, ես կխնդրեի դրանք հիմնավորված ձևով ներկայացնեին սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնին, և մենք խոսք ենք տալիս ամեն մի ներկայացված դեպքով իրականացնել պատշաճ ուսումնասիրություն և ըստ անհրաժեշտության նաև իրականացնել վերահսկողություն կամ իրացման փուլում, կամ արտադրական փուլում, բայց դա պետք է լինի հիմնավորված, ես չեմ կարող գնել թթվասեր և ասել, ես ենթադրաբար ունեմ կասկածներ, որ ես թթվասերը իմ առողջությանը վնասում է, տենց բան չի կարող լինել, եթե կա ակնհայտ բորբոսի նշաններ, եթե կա ջերմային ռեժիմի խախտման փաստ, որ ես ինչ խանութում ջերմային ռեժիմի խախտման կատնամթերք է վաճառվում, ես խնդրում եմ դրա մասին տեղեկացնել սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնին և դրանովից կօգնած կլինեք ոչ միայն մեզ, այլև բոլոր սպառողներին, որովհետև մեր ռեսուրսներով, սահմանափակ ռեսուրսներով չի բացառում, որ այդ տնտեսվարող սուբյեկտի մոտ մենք այս տարի պլանային վերահսկողություն իրականացնելու իրավունք և լիազորություն չունենք, և ձեր բողոքը հիմք կհանդիսան այդ իրավախախտումը վերացնելու համար։ Այսինքն տեսչական մարմինն է ստուգում վերահսկողություն պատշաճ կերպով իրականացնում է, բայց կատնամթերքի որակյալ շուկա հասնելու հարցում այստեղ արտադրողների պարտականությունն է։ Ես չասեցի, որ մենք վերահսկողություն անելու իրավունք չունենք, մենք պարտականություն չունենք։ Պետական վերահսկողության շրջանակներում մենք իրականացնում ենք վերահսկողություն։ Իսկ եթե արտադրողի պարտավորությունն ու պարտականությունը վերցնում ենք մեր վրա, նշանակում է ամեն արտադրամասում 5 տեսուչ պետք է աշխատի այդ օրը։ Արտադրական պրոցեսը դա անընդհատ ցիկլ է, որը որ արտադրողն է երաշխավորում իր արտադրանքի համար, և կա համապատասխանության հայտարարագրեր և ընթացակարգեր, որոնք տեխնիկական կանոնակարգերում ամրագրված, նշված արտադրողի իրավունքները, արտադրողի պարտականությունները, ով որ փուլում ինչ պետք է իրականացնի, և նաև մեզ պետությունը լիազորել է որոշակի լիազորություններով, որոնց շրջանակներից մենք իրավունք չունենք դուրս գանք։ Ես չեմ կարող ամեն օր իմ որոշած արտադրամաս մտնեմ և ասեմ, ես եկել եմ պետական վերահսկողություն իրականացնելու կամ ուղղակի եկել եմ ձեր մոտ։ Դրա համար գոյություն ունի տարեկան պլան ստուգումների և նաև քաղաքացիներից, այլ մարմիններից, պետական և տնտեսվարող սուբյեկտների ստացված բողոքների հիմքով ոչ պլանային ստուգումներ։ Իսկ արտադրողը ինքը պետք է ձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները, որպեսզի թողարկի անվտանգ արտադրանք, դրա համար ինքը լաբորատոր փորձակնությունների է ենթարկում իր արտադրանքը հավատարմագրված լաբորատորիաներում, իր արտադրանքի համար ունի համապատասխանության հայտարարագիր, պարբերաբար իր արտադրանքը պետք է ներկայացնի լաբորատոր փորձակնությունների, դրան զուգահեռ արդեն մենք մեր վերահսկողության շրջանակներում պետք է նայենք իր կողմից իր պարտականությունները կատարվում են, թե չեն կատարվում։ Այո, ցավոք սրտի շատ դեպքերում չեն կատարվում իրենց այդ պարտականությունները, դրա համար էլ մենք ստիպված ենք լինում թե կասեցումներ իրականացնենք, թե վարչական տուգանքներ կիրառենք նրանց նկատմամբ։